Կապչուն եմ սննդի արտադրության հետ, բայց մի օր միտք ծագեց ստեղծել առողջ սնունդ։ Դավիթը մարզիչ է, առողջ ապրելակերպը նախընտրող քաղցրասերներից շատ է լսում բողոք գանգատներ, ինչպես ապրել առանց անուշեղենի։ Մի օր էլ հենց մարզասրահում որոշեց նրան ձերկանքները փոխարինել, քաղցրու առողջ սննդով ու ստեղծեց չորամրգերի և ընդեղենի համադրությամբ քաղցր բատոններ։ Սկզբից մտադրություն չկար, սա որպես բիզնես դիտարկել։ Մենք սենց շատ ընտանեկան մթնոլորտում հյուրասիրում ենք մեր ընկերներին, ծանոթներին, հաճախորդներին և լավ արձագանքներից հետո որոշեցինք ինչի չէ նաև ներկայացնել որպես ապրանքատեսակ, հայկական, առողջ, քաղցր, ոչ վնասակար։ Ուսումնասիրեցին շուկան ու պարզեցին, նման արտադրանք կա, բայց ներմուծվում է ու տարբերվում իրենց առաջարկածից։ Անցնելով բաղադրագրին, երկար մտածեցինք, հնարկեցին սննդաբանների հետ ու առաջնորդվելով, երբ քաղցրը նաև առողջ է սկզբունքով, ստացան սպիտակուցներով, ածխաջրերով ու այլ սննդատարերով հագեցած 4 տեսակի արտադրանք։ Սա դերցի, հավո։ Չերեղեն դեղցիչիր, արմավ և ընդեղեն և մեղեր։ Հաջորդը սալորաչերով, սա աստ արդեն նախասիրությունների, մեկը մի քիչ ավելի քաղցր, քիչ ավելի թեթու, սև սալոր, ընդեղեն և նորից մեղեր։ Երորդը ծիրանովն է, չորորդը արմավ ընդեղենովը։ Բոլորի մեջ էլ հավելանյութերը բացառել են ու ապրանքային տեսքի բերել միայն բնական հումքով։ Համաձայնացրել ենք, ինչ տեսակ պետք է լինի մեր չորամրգերը, ինչ եղանակով չորացված, չպետք է լինի ոչ մի շաքարային հավելումներ։ Սկսեցինք աշխատել մի քանի մարզերի հետ, ինչը նաև խթաներ տվել գյուղացու աշխատանքը ավելի գնահատելու համար։ Առանց շաքարի իրենց արտադրանքը վստահ առաջարկում են նաև դիաբետիկներին ու փոքրերին։ Ճիշտ է, քիչ քանակությամբ, բայց արտահանում են Ռուսաստան ու Միացյալ Նահանգներ։ Աշխատում են նաև եվրոպական ու արաբական շուկաներ դուրս գալու ուղղությամբ։ Մեծ ուշադրություն են դարձրել փաթեթավորմանը, որ գնորդը տեսնելուն պես հասկանա, արտադրված է Հայաստանում։ Շատ արձագանքներ լսեցինք փաթեթավորումից հետո, որ շատերը ուզում էին հայկականությունը շատ ընդգծված լինի։ Կարծում եմ ստացվել է մեր մոտ սպարողին ցույց տալ, որ սա հենց հայկական է մեր գրվածքով և մեր գեղեցիկ բնական գույներով։ Հիմա արտադրական ամբողջ շղթան իրականացվում է այս փոքր արտադրամասում, իսկ 2019-ին, երբ սկսեցին, ամեն ինչ ձեռքով էր ու օրական հազիվ 100-ից 150 հատ էին արտադրում։ Պետական աջակցության շրջանակներում ձեռք բերեցինք հատուկ լիզինգի պայմաններով սարքավորումներ, ինչ որ այսօր օգտագործում ենք, ինչը բարձրացնում է մեր արտադրողականությունը, օրական 1000 և ավել քանակով, և դա հնարավորություն է տալիս ավելի համարձակ դիմել ցանկացած առաջարկի դեպքում։ Դավիթն ասում է, դժվարություններ եղել են ու կլինեն, բայց էլ ոչինչ իրենց հետ չի պահի մեծ արտադրամաս հիմնելու, նոր աշխատատեղեր ստեղծելու ու շուկային մրցունակ հայկական արտադրանք տալու մեծ նպատակից։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդգար Դավթյան, Լուրեր։